Մենք որպես նախարություն, որպես փրկար ծառայություն մենք պետք է սկսենք մեզանից, պարոն գեներալ, հանձնարեք, որ հրշեջ փրկարական ջոկատներում ախտահանման գործընթացը վերահսկվի։ Հրշեջ փրկարական ջոկատները օպերատիվ արձագանքման տեսանկյունից որոշ շենքեր, շինություններ, դա նաև մեր նախարարի հանձնարարականներ կարողանան ախտահանել, վարակազերծել։ Այ հիմա հարցը բարձրացվել է Իջևանի քաղաքապետարանը, հիմա քննարկում ենք։ Ես Սփյուռումյանին անձնական եմ տվել, ճշտեն քանի պետական շենք կա բարձահարկ և բազմաբնակարան, դրանցից քանիսն են իրանք անում, քանիսը չեն կարողանում, որ մերոնք կարողանան օպերատիվ արձագանք են։ Մոտեցումը սաբտի լինի։ Մենք ինչ ենք ասում, զգուշ եղեք, ինչ ենք ասում, ինքնամեկուսացեք, ինչ ենք ասում, օջախները տարածման փոքրացրեք, որովհետև եթե ողջ ժողովուրդը վարակվի, պետությունը ուղղակի իզոլու չի լինելու, բոլորին բուժել։ Միակ խնդիրը դա է։